Կաթողիկոս չկա մեր պատմության մեջ, ով ձեռնադրված լինի եւ Կիլիկիո կաթողիկոսից, եւ Երուսաղեմի պատրիարքից, եւ Պոլսո պատրիարքից, եւ նաեւ մնացած եպիսկոպոսներից։ Ուրեմն դուք այս ձեռնադրությունը, որ հաջորդում է իբրև թե ձեր ապօրինի ընտրությանը, ձեր հռչակած ապօրինի ընտրության հաջորդած վավերական, գերվավերական, որ չի եղել նման վավերականություն ոչ մի կաթողիկոսի պարագային, ասում եք, որ առ ոչինչ, չէ՞։ Եւ այդ ձեռնադրությունը առ ոչինչ, չէ՞։ Եւ այդ ձեռնադրությունը ապօրինի եւ անվավեր է, էսա ձեր եկեղեցագիտության մակարդակը, նշանակում է ապօրինի եպիսկոպոս եմ։ Ես ձեռնադրվել եմ ես կաթողիկոսից, ես ապօրինի եպիսկոպոս եմ, ես եպիսկոպոս չեմ, իզուր եք եկել ստեղ։ Գնացեք ձեզ համար եպիսկոպոս գտեք։ Ես եպիսկոպոս չեմ։ Ուրեմն եթե մի հոգևորական, որը ղեկավարում է շարժումը, ձեռնադրության խորհրդի կարևորությունը ստորադասում է ինչ-որ մի ընտրության, ուրեմն ոչինչ չի հասկացել եկեղեցուց։ Ընտրությունները կերպ են որոշելու համար, թե ում ենք ձեռնադրում։